Վերջին շրջանում ակտիվացել են Հյուսիսատլանտյան Դաշինքի և առանձին անդամ երկրների կողմից Ուկրաինա զորքեր ուղարկելու հնարավորության մասին քննարկումները։ Չնայած արևմուտքը կարճաժամկետ հեռանկարում բացառում է այդ սցենարը, Մոսկվան հայտարարում է, պատերազմին արևմուտքի անմիջական ներգրավման ռիսկեր է տեսնում և նախազգուշացնում հնարավոր հետևանքների մասին։ Թեման ակտիվորեն սկսվեց քննարկվել, երբ փետրվարի 26-ին Ֆրանսիայի նախագահը Փարիզում կայացած Ուկրաինայի աջակցության համաժողովից հետո հայտարարեց, որ եվրոպական երկրները կարող են զորքեր ուղարկել Ուկրաինա, միևնույն ժամանակ շեշտելով, դա միայն հիպոթետիկ սցենար է։ Զորքեր ուղարկելու շուրջ կոնսենսուս դեռ չկա, սակայն ապագայում ոչինչ պետք չէ բացառել։ Մենք ամեն ինչ կանենք, որ Ռուսաստանը չհաղթի այս պատերազմում։ Ավելի ուշ Մակրոնը պարզաբանեց իր հայտարարությունը, շեշտելով, ինչ որ բան չբացառել է, չի նշանակում անել դա։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարն էլ հստակեցրեց, Փարիզը ցանկանում է աջակցել Ուկրաինային մասնավորապես ականազերծման, կիբերսպառնալիքների, զենքի արտադրության ոլորտներում և կարող է առաջանալ համապատասխան մասնագետների ներգրավման անհրաժեշտություն։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարությունն էլ հերքեց Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Սերգեյ Նարիշկինի հայտարարությունը, թե Փարիզը պատրաստվում է 2000-անոց ռազմական կոնտինգենտ ուղարկել Ուկրաինա։ Զորքեր տեղակայելու սցենարը բացառել են նաև ՆԱՏՕ-ն, Դաշինքի առանձին անդամ երկրները, այդ թվում Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Լեհաստանը, նույնիսկ Վոլոդիմիր Զելենսկին։ Մի շարք երկրներ, օրինակ Միացյալ Նահանգները, Լիտվան, հայտարարել են, որ Ուկրաինա կարող են լրացուցիչ առաքելություններ ուղարկվել, բայց միայն խորհրդատվական և ուկրաինական զորքերի վերապատրաստման հարցերում օգնելու նպատակով։ Լեհաստանի վարչապետն էլ հաստատել է, որ Ուկրաինայում ՆԱՏՕ-ի ներկայացուցիչներ կան, բայց միայն դիտորդներ և ինժեներներ։ Ուկրաինային իր տարածքում օտարերկրյա զորքեր պետք չեն։ Քանի դեռ Ուկրաինան դիմանում է, ֆրանսիական բանակը կարող է մնալ ֆրանսիական տարածքում։ ՆԱՏՕ-ի դաշնակիցներն աննախադեպ աջակցություն են ցուցաբերում Կիևին, սակայն Ուկրաինայում ՆԱՏՕ-ի մարտական ստորաբաժանումներ տեղակայելու ծրագրեր չկան։ Ուկրաինայում պատերազմող ամերիկացի զինվորներ չկան, և ես վճռական եմ շարունակելու այդ քաղաքականությունը։ Չնայած այս բոլոր պարզաբանումներին և հերքումներին, թեման մեծ արձագանք է ստացել մասնավորապես Ռուսաստանում։ Ուկրաինա զորքեր ուղարկելու դեպքում պետք է խոսել ոչ թե հակամարտության հավանականության, այլ անխուսափելության մասին։ Դա ըստ էության նշանակում է ՆԱՏՕ-ի զինվորներին հանել ռուս զինվորականների դեմ։ Սա էսկալացիայի բոլորովին նոր, աննախադեպ փուլ է։ Առաջիկայում հարավային ռազմական օկրոգի հերթիռային կազմավորումների, ավիացիայի, ինչպես նաև նավատորմի ներգրավմամբ զորավարժություն կանցկացվի ի պատասխան Ռուսաստանի դեմ արևմտյան առանձին պաշտոնյաների սադրիչ հայտարարությունների և սպառնալիքների։ Զորավարժությունների ընթացքում ոչ ռազմավարական միջուկային զենքի գործնական կիրառման միջոցառումներ կիրականացվեն։ Տեղեկատվական նոր շահարկումների առիթ դարձավ Միացյալ Նահանգների պաշտպանության փոխնախարարի նախկին օգնական Սթիվեն Բրայենի հոդվածը Ուկրաինայում ֆրանսիական զորակազմի տեղակայման մասին, որը հղում էր կատարել ռուսական Սպուտնիկ լրատվական ծառայությանը և Military Chronicle Telegram ալիքին։ Բրայենի հոդվածը լայն տարածում գտավ ռուսական լրատվադաշտում։ Պաշտոնական Փարիզը ստիպված էր հանդես գալ հերքմամբ։ Կեղծ լուր էր։ Ուկրաինային Ֆրանսիայի աջակցության վերաբերյալ ապատեղեկության արշավները ակտիվ են առավել քան երբևէ։ Ֆրանսիան զորքեր չի ուղարկել Ուկրաինա։ New Eastern Europe ամսագրի գլխավոր խմբագիր Ադամ Ռեյքարդի խոսքով, չնայած Բրյուսելից և Վաշինգտոնից հնչող հերքումներին, Մոսկվան շահարկում է Ուկրաինայում արևմտյան զորքերի տեղակայման հարցը և դրա համար ունի իր դրդապատճառները։ Ռուսական նարատիվը հետևյալն է. արդեն պայքարում են ոչ միայն Ուկրաինայի, այլև ՆԱՏՕ-ի դեմ, չնայած հայտնի է, որ Ռուսաստանի և ՆԱՏՕ-ի միջև ուղիղ ռազմական արճակատում այս պահին չկա։ Ապատեղեկություն տարածելը թույլ կտա Կրեմլին մեծացնել ռազմական ուժերը, գնալ էսկալացիայի, նաև սեփական ժողովրդին համոզել, որ ավելի մեծ հակամարտության մեջ է։ Այնուհանդերձ, իրատեսական է արդյոք, որ ՆԱՏՕ-ն կամ արևմտյան առանձին երկրներ կարող են առաջիկայում զորքեր ուղարկել Ուկրաինա, և ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Դա նրանց համար կարմիր գիծ է։ Հնարավոր է, որ ՆԱՏՕ-ի առաջիկա գագաթնաժողովի նույնիսկ հայտարարություն ընդունեն, որ Դաշինքը Ուկրաինայում ուժեր տեղակայելու ծրագրեր չունի։ Օրինակ, եթե ռուսական ուժերը ճեղքեն պաշտպանական գիծը և շարժվեն դեպի Կիև, և Ուկրաինան օգնություն խնդրի, այդ կարմիր գիծը կարող է վերանայվել։ Սակայն Բրյուսելում և ՆԱՏՕ-ում այդ հարցում կոնսենսուս չկա։
Ռեյքարդի համոզման պայն, որ Ուկրաինան դեռ ՆԱՏՕ-ի լիիրավանդամ չէ, եւս մեկ անգամ ապացուցում է, դա շինքն այժմ չի ցանկանում անմիջականորեն ներգրավվել հակամարտությանը։ ՆԱՏՕ-ի 5-րդ հոդվածի համաձայն, եթե անդամ երկրներից մեկը հարձակման է ենթարկվում, ապա մյուսները պետք է աջակցություն տրամադրեն։ Սա եւս մեկ գործոն է, որը խոչընդոտում է Կիևի անդամակցությանը։ Դա շինքն ասում է, որ Ուկրաինան դառնալու է անդամ, սակայն այդ մասին հնարավոր կլինի խոսել, երբ պատերազմն ավարտվի։ ՆԱՏՕ-ի մի շարք երկրներ կարծում են նաև, որ դա տեղի կունենա, երբ Ուկրաինան վերադարձնի օկուպացված տարածքները։ Թե ինչպես այս ամենը կյանքի կկոչվի, բարդ եւ անորոշ հարց է։ Ռեյքարդը եզրափակում է, բոլորն են հասկանում, որ Ուկրաինայում ՆԱՏՕ-ի զորքերի հնարավոր տեղակայումը լուրջ հետևանքներ կունենա։ Արևմտյան զինվորականների թիրախավորում էսկալացիայի նորալիք, ինչը չի կարող ձեռնտու լինել ոչ Ուկրաինային, ոչ Բրյուսելին եւ Վաշինգտոնին, ոչ էլ Ռուսաստանին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։